Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Ես Արմինեն եմ Բարսեղյան, Գյուղարինջից, 28 տարեկան եմ։ Մանկուց եմ երգել, սովորել եմ երգի պետական թատրոնում, ավարտել եմ էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջը։ Հինգը քույրիկ ենք, հինգս էլ մանկուց ենց երգել ենք, ինչ մեզ հիշում ենք, բոլոր հարևանների համար տենց համերգներ ենք կազմակերպում, հրավիրում էինք իրանց, տոնսեր էինք սարքում, բան, այդպես բոլոր ամուսնացել են այսպես կարելի ասել, երբ որ հավաքվում ենք, հիշում ենք մեր այդ տարիները, այդ համերիկները, այդ ամեն ինչը։ Դպրոցական տարիքում, հա, ինձ համար երգելը երազանք է եղել, տենց, չէ, ես ուզեցել եմ հասնեմ, ինձ թվացել է, ես կդառնամ։ Հիմա զուտ ուղղակի ուզում եմ փորձեմ, տեսնեմ ես ինչքան կարող եմ գնալ ավել։ Միգուցե ուղղակի հիասթափություններ են եղել կյանքի ինչ-որ շրջաններում, որոնք որ ստիպել են, որ ես մտածեմ այսպես։ Երևի ես նախագծից հետո կարող է ինչ-որ բան փոխվել, տեսնենք։ Իմ փոքր քույրիկը միշտ ինձ տենց, որ չէ դու կարաս երգես, դու կանցնես, դու ամենալավն ես, ինքը ինձ միշտ տենց պատճառում է ծանում, ինքն է, որ ինձ միշտ իմ հետ ինքն է ինձ դուխ տալիս էլ, ես հենց ասեմ, թե չէ, եթե ես հենց միշտ մտածում եմ, չէ, ինձանից լավերը կան, ինձանից ուժեղները կան, ինքս չէ, դու ամենա ուժեղն ես, դու ամենա լավն ես, դու պետք է փորձես, այդպես ինքը զանգահարեց, ինձ ասեց, հեռուստացույցով ցույց են տալիս, անպայման մասնակցի, ու մինչև վերջի պահը գնացիր, գրանցվեցիր, այդպես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայանաք։ Արմինե Վարսեղյան։ Շատ լավ է, որտեղից եք։ Գյուղարինջից։ Համագործակցում եմ մի քանի հասարակական կազմակերպությունների հետ, երկում Սահմանամերձ գյուղերում, Զորամասերում, այդպես։ Ապրեք, որտեղ եք աշխատում, որտեղ եք երգում։ Աշխատում։ Այսպես ասեմ, ռեստորաններում երգում եմ մի քանի։ Բաղուց, այսինքն այդ փորձը մի տարի է արդեն։ Մեկ։ Որ ռեստորաններում մոտավորապես արդեն 1 տարի որ երգում եմ։ Իսկ ինչ եք երգում։ Ինչ եք սիրում երգել։ Իրականում բլյուզ եմ շատ սիրում լսել, ջազ։ Ամեն ինչ երգում եմ, կախված է թե այդ ժամանակահատվածում որտեղ եմ գտնվում։ Պետ պահին ինչ են պատվիրում։ Ինչ են պատվիրում։ Դե նայած ինչ միջավայրում ես գտնվում։ Թե ընտանեկան միջավայրը։ Շուտ եք կողմնորոշում, օրինակ հանդիսատեսը, որ օրինակ դե բնական է, եթե հա զգում ես այդ պահին հանդիսատեսը ինչ է ուզում, ըստ դրա արդեն որոշում ես հաջորդը ինչ կարելի է երգել։ Այսօր ինչ եք երգել։ Այսօր երգելու եմ Ella Eyre-ի We Don't Have to Take Our երգը։ Շնորհակալություն։ Կարծես գտնում եք ինչ-որ մի տեղ, որտեղ որ այսպես ձեր աչքերը փակել եք, խորասուզվել եք այդքան խորը և շատ եք հուզվում։
Իսկ առասարակ, որ երկում եք սիրում եք հանդիսատեսի աչկերին նայել, թե։ Այսպես նայած ինչ երկ եմ երկում հետել։ Նայած ինչ երկ եք երկում։ Եթե հանգիստ երկ եմ երկում։ Ու նայած ինչ հանդիսատես ես կարս, նայած։ Երևի, հա, դա էլ կապնի։ Կիսվում եք իրարետ։ Շփվում ենք, եթե բա ունես ասելու, ավելացնելու, ասա։ Չէ, ձեր խոսակցությունը ոչինչ, ոչինչ չէ, լսեցեք։ Արմինե ջան, իսկապես երևում է, որ սովորել եք, երկում եք ռեստորանային այդ փորձը եւ այլն, այդ ամեն ինչը գումարված, զգացվում է, որ երկել գիտեք ու լավ կարողանում եք կատարել։ Բայց այն էմոցիան, որը պահանջվում է բոլոր կատարողներից, ի վերջո հանդիսատեսը այստեղ նստած եկել է, որպեսզի ձեզ լսի, իսկ դուք չեք տալիս այն էմոցիան, այն ամենը չեք իսում հանդիսատեսի հետ, իսկապես դա էր պակասում։ Եթե այդ ամեն ինչը ավելացնեք, հանդիսատեսը գող կլինի, մենք էլ նույնպես։ Ինձ թվում է, կոնտակտը նենց բան է իրականում երաժշտության մեջ, արվեստի մեջ, որ կարելի է հաստատել նույնիսկ փակ աչքերով։ Կոնտակտը նենց բան է արվեստի մեջ, որ կարելի է հաստատել մեջքով պտտված դեպի հանդիսատես, ու նենց երկել, որ արդարացնել, որ մեջքով ես պտտված։ Առհասարակ ոչ մի խնդիր չեմ տեսնում փակ աչքերի մեջ, նույնիսկ տեսնում դրա մեջ մի քիչ միստիկա, հետաքրքրություն։ Ես ուզում եի ասել, որ գեղեցիկ ելույթ էր շատ, ու ռեստորանային ոլորտը, որը կա ձեր կյանքում, ավելի շատ երևում է փորձի եւ պնդության տեսքով, բայց ռեպերտուարային ազդեցություն կամ շեղում չկա իրականում, չի նկատվում, այնպես որ շատ գոհ եմ, շնորհակալություն, ես ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Թող մեջքով պտտվեն այն արտիստները, ովքեր դեմից բան չունեն ցույց տալու, իսկ դուք ունեք շատ բան ցույց տալու, ես ձեզ ասում եմ այո, փորձեք ցույց տալ։ Շնորհակալություն։ Վերջացրեցիք, այսքան կարճ։ And 12 points go to Orange. Orange. Yay! Ha, yay! Շնորհակալություն։ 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 You just took for granted that I want to skin it. Ինչ էիր ասում, մեջքով ոչ մի բան չունեք կրիստալներ։ Ասում թող մեջքով տրանեի մարդիկ, որ դեմից բան չունեն ցստալը։ Դեմից չունեն, հա։ Հա, ստացա փայտը ասում։ Ha, Hello, Amona, Anselem, Luzhan. I'm Luzhan.